Ludus Prime Residence, Երևանի նորկենտրոնը։ Ագելի այնակիցներ, ինչպես եւ կանխատեսելի էր, Ադրբեջան այսպես կոչված խաղաղության պայմանագրի անվան տակ նորանոր պահանջներ է իջեցնում հայ-ադրբեջանական բանակցային օրակարգ։ Պաշտոնական Բաքու շարունակում է պնդել, որ իր գլխավոր նախապայմանը համադրության փոփոխությունն է, ուսային պարագայում, որ իշխանությունը եւս առանձնապես դեմ չէ այդ փոփոխությանը, ոչ քաղաքական, ոչ բովանդակային, ոչ էլ գաղափարական առումով, եւ միակ վերապահումը թեւս ժամկետն են։ Որքան էլ արտակուս տարօրինակ հնչի, Ադրբեջանին այս պահին պետք էլ չի, որ Հայաստան իր համադրությունը արագ փոփոխի, հատկապես որ դա տեխնիկապես էլ հնարավոր չի կարճ ժամկետում կազմակերպել։ Ադրբեջանն օգտագործելու այս ժամանակահատվածը Հայաստանին ագրեսոր, ապակառուցողական կողմ հրճակելու եւ նոր զիջումներ գործելու համար։ Ինչքան էլ Հայաստանի իշխանությունը հայտարարի, թե զիջումների առումով այլևս տեղ չկա, կամ դա արդեն ինքնիշխանության խնդիր է առաջացնում, գործող իշխանության այս 6 տարիների գործունեությունը վաղուց է մեր երկրի համար ոչ միայն ինքնիշխանության, այլ տարածքային ամբողջականության եւ անվտանգության խորը խնդիրներ առաջացրել։ Մյուս կողմից Ադրբեջանն արդեն լավ է ճանաչում գործող կառավարիչներին, իրենց էությամբ, խոցելությամբ եւ անսկզբունքայնությամբ, եւ բնականաբար օգտվելով իրավիճակից անընդհատ սեղմելու է Հայաստանի շուրջ ժողակը։ Կարմիր գծեր, պետական շահեր, ժողովրդի կամքի արտահայտում, այս իշխանության կենաց մահու կռիվը, պայքարը միայն սեփական ժողովրդի դեմը, եւ ըստ այդմ եղած ողջ ռեսուրսներն ուղվում են այդ խնդրի կատարմանը։ Այդ ամենը ուղղվում է շատաժով, լուտանքներով, վիրավորանքներով, իսկ որոշ դեպքերում մարդկանց ազատությունից զրկելով։ Իսկ Ադրբեջանի հետ քաղաքական քարոշական պայքարում իշխանությունը բացառապես հեզ է, անտտունջ, սիրալիր եւ վերջը չերևացող ժողովական։ Ու դա այն դեպքում, որի պատասխան Ադրբեջանից մշտապես տանում է ապտակներ, անարգանք եւ խալխլված պայմանավորվածություններ։ Վստահ եմ, որ իշխանության ներսում էլ այս պաշտամարտությունը գիտակցողներ եւ մտահոգվողներ կան, եւ իշխանության վերնախավն էլ գիտի, որ սա լավ տեղ չի տանելու։ Սակայն անձնական կամ նեղ խմբային շահերը գերակա են հրճակվել, եւ պետության հաշվին Հայաստանի դեմոդրոգականությունները մաշեցվում։